մեզ համար այսօր մեզ պատի ման մեծաներ մեր հայկական բժշկության մեծերից մեկի պրոֆեսոր Պետրոսյանին ասել որ նախաձեռնությունը եւ այս օրը հնարավոր եղավ Արմեն Անգարիչի եւ Քրիստաֆոր Հայրապետովիչի ընտանիքի անդամների ասեմ որ մեր շուտվանից այս գիծ ընդունելը մեծանել, այո, հասկանալի է, եթե չմեծանես, չես կարող առաջ քայլել, մինչև չհիսես ինչի՞ չա սկսվում ակունքները, որտեղից են գալիս։ Եվ ասեմ, որ այս օրը Քրիստաֆոր Հայրապետովիչի կիսանդին բացումը, իհարկե, դա կլինի առաջի քայլը, հունվարի նախատեսումը 20-ամյակը, տարեդարձ, որը կնակի դա կլինի, և ասեմ, որ մինչ Քրիստաֆոր Հայրապետովիչը ամբողջ ղեկավարել են պրոֆեսորներ Միրզա Ավակյանը եւ Յոլյանը, բացի տարբերություն այդ երկու պրոֆեսորների, Քրիստաֆոր Հայրապետովիչը լինելով որակյալ եւ լայնածավալ լայն սպեկտրի վիրաբույժ, նաեւ անցել է մեծ դպրոց ռուսական վերատի վիրաբույժության և տեղագրական անատոմիայի հիմնադիրներից մեկի պրոֆեսոր Գոնե Յասինեցկու մոտ, աշխատելու օպերատիվ վիրաբույժության և տեղագրական անատոմիայի ամբիոնում, այսինքն ամբիոնը ստեղծվել է Քրիստաֆոր Հայրապետովիչի կողմից, այսինքն այն ինչ որ մենք այսօր ունենք։ Ամբիոնը ունեցել է առաքելություն, ամբիոնի առաքելությունը դա վիրաբույժական հմտությունների և գործողությունների ներկայացումն է, ծանոթացումը, դասավանդումը, հիմնվելով մարդու մարմնի տարբեր շրջանների տեղագրական անատոմիայի և առանձնահատկությունների վրա։ Ամբիոնը միշտ եղել է դարբնոց վիրաբուժական կադրերի, ամբիոնը միշտ աշխատել են մարդիկ, որոնք եղել են ոչ միայն որակյալ վիրաբուժներ, այլ այն մարդիկ, որոնք հնարավորություն են ունեցել այդ վիրաբուժական հմտությունները դասավանդել, դա բավականին լուրջ։ Այստեղ կարելի է նշել և Միխայել Վանիսյանին, Անդրանիկ Դումշուլևիչին, պրոֆեսոր Ճաղարյանին, դոցենտ Ամբարջանյանին, դոցենտ Սեխյանին, հետագայում ամբիոնից են դուրս եկել, դա իմ խոսքերը չեն, դա ասել են մարդիկ, որոնք իրանց խոսքերը են, պրոֆեսոր Սարոխանյանը, պրոֆեսոր Միրիջանյանը, պրոֆեսոր Թամազյանը, պրոֆեսոր Այվազյանը, Վաճական Պետրոսովիչը, պրոֆեսոր Վարսեղյանը, որը ղեկավարում է օնկոլոգիա ամբիոն, սա այն մարդիկ են, որոնք անցել են առաջին դպրոցը մեր ամբիոնում։ Այսօր էլ ամբիոնը շարունակում է իր աշխատանքը, մենք ունենք ուսանողական գիտական խմբակ, ունենք Քրիստաֆոր Հայրապետովիչի անունով, դա մենք անունը դրել ենք 3 տարի առաջ, ուրեմն սկսնակ վիրաբույժների ակումբ, ամբիոնը շնչում է միշտ ուսանողները աշխատում են ամբիոնում և երևի թե, եթե հնարավորություն լինի և ուսանողները ցանկություն ունենան, իրանք էլ եթե ես այսքանը նորից եմ կրկնում, որ այս ամենը հնարավոր դարավ համալսարանի ղեկավարության ինձ պրոֆեսոր Մուրադյանի այդ ուղղությանը, որը շատ ճիշտ է, մենք պետք է հիշենք մեր մեծերին, պարտավոր ենք դա անել, յուրաքանչյուրը դա վերաբերվում է ոչ միայն մեր համալսարանի, դա վերաբերվում է մեր ազգի, դա վերաբերվում է մեր ընտանիքների։ Շնորհակալություն հայտնեմ ձեզ Արմեն Անգարիչ նման հնարավորություն ստեղծելու համար։ Ես ծովա, ես ուզված եմ մեծարգը պարոն Մուրադյան, մեծարգը Իգնակերտ Մարնայք, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք տրամադրել և այսօր ներկա եք գտնվում իմ պապիկիս հոր Կիսանդրու բացմանը։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Մուրադյան, որ ընձեռնեցիք այդ հնարավորությունը և այսօր հնարավորություն ունեցանք բացումը կազմակերպելու։ Խոսքս ուզում սկսեմ իմ տատիկի Էլմիրա Ենոպովնայի պրոֆեսոր Պետրոսյանի մասին գրված գրքի, կներեք ուզված եմ էլի, մակագրությունով, մի քիչ հայերեն լեզուս, մակագրությունով, և ասում եմ, եթե դու կրակես քո անցյալին ատրճանակով, ապա քո անցյալը կկրակի քեզ ընդանոթով։ Պարոն Մուրադյան, ապագա սերնդները երախտապարտ կլնեն ձեզ և կկրկնապատկեն ձեր հարգանքը։ Պրոֆեսոր Պետրոսյանի մասին։ Քրիստաֆոր Հայրապետի Պետրոսյանը բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, գիտությունների վաստակավոր գործիչ, Հայաստանում վնասվածքաբանության և օրտոպեդիայի հիմնադիր։ Պետրոսյանը իր կրթությունը ստացել է Ֆրանսիայում, Բորդոյի համալսարանում,
Մանթաշվի հիմնադրամի ֆինանսական աջակցության։ Նա շարունակեց իր ուսումը Տաշկենտում, որտեղ իր ուսուցիչներ Վոյնե Յասինևսկի, Սվիցիցի Լուկա։ 1930 թվականին նա հրավիրվեց Երևան ղեկավարելու օպերատիվ վիրոբժության և տոպոգրաֆիկ անատոմիա ամբիոնը։ 1947 թվականին նրա ջանքերով Հայաստանում ստեղծվեց, բացվեց վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտահետազոտական ինստիտուտը, որը նրա մահից հետո կառավարության որոշումով շնորհվեց իր անունը, պրոֆեսոր Պետրոսյանի անունը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ նա Հայաստանի բազայի տարահանման հոսպիտալների գլխավոր վիրաբույժն էր, պարգևատրվել էր բազմաթիվ շքանշաններով և մեդալներով։ Ամբիոնը և վնասվածքաբանության ինստիտուտը բարձր որակավորում ունեցող մասնագետների դարբնոց էր։ Պրոֆեսոր Պետրոսյանը իրենից հետո թողել է մի շարք հայտնի գիտնականներ, բժիշկներ, ինչպիսիք էին Ճարալյանը, Հովանիսյանը, Իսահակյանը, Թումյանը, Սլեխյանը և այլը։ Այսօր Ամբիոնի ավանդույթները շարունակում է պրոֆեսոր Պոլգյանը, որի ջանքերով ստեղծվել է գիտական խմբակ, ներկայանում է խմբակը։ Շատ շնորհակալ եմ բոլորից, որ եկել եք, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի պրոֆեսոր Դասմուսական Կազմ, սիրելի ուսանողներ, սիրելի Պետրոսյան ընտանիքի ներկայացուցիչներ, ինձ համար և հիշարժան և պատարժան շատ օր է այսօր, հաշվի առնելով, որ Քրիստաֆոր Հարապետչյանն եմ դեռևս մանուկ տարիներից հիշում եմ, տատիկս ևս եղել է իր աշակերտներից և իհարկե նրա հարուստ լեքսիկոնի հետ կապված հայտնի լեգենդները նաև մանկական տարիներն են ինձ ուղղվածություն դուրել դեպի վիրաբուժությունը, սակայն ես այսօր կուզենայի խոսեի ոչ թե անձերից, այլ երևույթներից։ Իհարկե համալսարանի հարստությունը իր պատմությունն է, համալսարանի հարստությունը իր պրոֆեսոր դասապսական անվանի գիտնականներն են, մեր պտուղները, մեր ուսանողներն են, որով և ճանաչելու են մեր հետագայում, ինչպես ճանաչել են Բորդոյի շրջանավարտ Քրիստաֆոր Պետրոսյանին Հայաստանում, որը իր գիտելիքը լուսապայծառ իր իրականությունը թողնելով, վերադառնալով Կավաշեն քաղաք, ստեղծել է վիրաբուժական ծառայություն։ Սա հայտնի օրինակ է մեր երիտասարդների համար, որոնք այսօր տելեկոմունիկացիոն հնարավորություններով տեսնելով հնարավոր հեռանկարները արտերկրում, կարծես թե մի պահ չեն ճանաչում այն մարդկանց, ովքեր որ հիմնել են այս համալսարանը, ովքեր փորձել են և իրենց մոտ ստացվել է հիմնադրել դպրոցներ, և իհարկե կուզենայի ուսանողների համար սա լիներ վառ օրինակ, ինչպես է պետ բարեկեցությունը և հնարավոր լուսապայծառ քո կենցաղը փոխել արենասիրությամբ և կայացած և մեծ հնարավորություններով մասնագետ ես, բայց ընտրում ես քո հայրենիքը, ընտրում ես անվայրը, որտեղ որ արմատներով կփածես։ Կարծում այսօր համալսարանը ունի պարծենալու մեծ հնարավորություն, որովհետև բժշկական հանրությունը դա համակեցություն չի միայն, սա ուղղայաց կապերով ստեղծված մի ցանցը և պատմությունը չի ճանաչում առանց ուսուցիչների բժշկություն։ Բժշկությունը սա ուղղայաց կապերով աշակերտ ուսուցիչ փոխ հարաբերությունների վրա հիմնված մի դպրոցին նման երևույթ է, որը որ պետք է համալսարանի հենքը լինի, առանց կլինի։ Ես ուրախ եմ, որ այսօր մենք կարող ենք 120 ամյակ նշել Քրիստաֆոր Հարապետչի, ասելով, որ նա հիմնադիրներից է այս համալսարանին։ Ուրախ եմ, որ օրերս մենք նաև նշելու ենք Արամ Յակոբ Աբրամյանի, որը ԽՍՀՄ գլխավոր ուրոլոգներ և մեծանուն բարերար հանդիսացավ դեռևս խորհրդային տարիներին, նվիրելով իր ամբողջ պատկերասրահը Հայաստանին։ Այս անունները պարտավորեցնում են, և ես որպես այսօր Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պատիվ ունեմ հայտարարելու, որ այո, մենք հաստատակամ ենք մեր ուսուցիչներին, մեր պատվանուն մեծանուն գիտնականներին այսպես մեծանելով հարթել մեր ապագան, մեր համալսարանի հեռանկարները միջազգային դաշտում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր մասնակիցներին, շնորհավորում եմ մեզ բոլորիս այս հիշարժան օրվա կապակցությամբ, և կարծում եմ, որ
ճիշտ կլինի, որ աշակերտները եւ ընտանիքի անդամները այսօր բացեն այն Կիսանդրին, որը որ հարստացնելու է մեր առօրյան տեսնելով Հրիստավոր Հայրապետչի Կիսանդրին պարտավորեցված եւ նաեւ որոշ չափով հպարտության զգացմով պետք է կարողանանք կազմակերպել մեր ուսումնական, գիտական, համասարանական առօրյան։ Խնդրեմ, համեցեք։ Ja. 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 Ja.